Ընկերությունը։ Պարոն վարչապետ, Հայաստանի հասցեին ուկրաինական եւ ռուսական քաղաքասրակության ներկայացուցիչների կողմից, ինչպես նաեւ իշխանամերձ շրջանակների կողմից մեղադրանքներ են հնչում մեր ջեզոքտիրքի հետ կապված։ Առաջին հերթին դա այդ մեղադրանքները կապված են Երևանում ընթացող պրոռուսական կամ պրոուկրաինական ցույցերի եւ հանրահավաքների հետ։ Նման պայթյունը վտանգ իրավիճակում ինչ հետևանքներ կարող են լինել Հայաստանի համար։ Եվ ելնելով նրանից, որ խոսքը գնում է քաղաքասրակության մասին, մեկ հարց եւս, մեր քաղաքասրակության, Հայաստանի քաղաքասրակության ներկայացուցիչների մոտ կա կարծիք, որ հեղափոխությունը մեկնարկելով 2018 թվականին այդպես էլ չի ասել իր դրամաբանական ավարտին։ Ինչ կարծիք կարող ասել, ինչպես կմեկնաբանեք։ Համաձայն եմ, որ հեղափոխությունը չի հասել իր դրամաբանական ավարտին, բայց հեղափոխությունը կանգնած չի։ Հեղափոխությունը այսօր էլ ընթանում, հիմա այս պահին էլ ընթանում, այս խոսակցությամբ էլ ընթանում, որովհետև հեղափոխությունը առաջին հերթին բովանդակությունը։ Ինչ վերաբերվում է ձեր նշածին, առաջին հերթին դա ինչի մասին է վկայում, որ Հայաստան ժողովրդավարական երկիր է, Հայաստանում լինում են և պրոռուսական ցույցեր, և պրոուկրաինական ցույցեր, և հակակառավարական ցույցեր։ Ես վերջերս մի հետաքրքիր բան տեղի ունեցավ, էլի երևի թե կոռեկտությունը մի քիչ պիտի խախտեմ, մեր գործընկերներից մեկը ինձ ասաց, որ ձեր երկրում իմ մասին վատ ֆիլմ են ցույց տալիս։ Եվ այնպես էր ստացվել, որ եւ բանն էն էր, որ ինչի՞ չէ կարգելում այդ ֆիլմի ցուցադրությունը։ Եվ լրիվ պատահական այնպես էր ստացվել, որ ես այդ օրը օթանավակայան մեկնելուց առաջ որոշեցի կինո Մոսկվայի մոտ բան կա, սրճարան կա, որոշեցի մտնել այնտեղ սուրճ խմել, նոր գնալ օթանավակայան, ընտանիքիս անդամների հետ էի, եւ նստել էի այնպես, որ պատուհանից երևում էր բանը, աֆիշան։ Եվ հիմա աֆիշաները բան չեն, այն թղթի չեն, էլեկտրոնային ասենց, պատատվում է, ասենց մեկ էլ սուրճ եմ խմում ինձ համար, մեկ էլ նայում իմ նկարը այդ աֆիշայի վրա, եւ նայում տակը ինչ-որ գրած, այս ինչա, տեսնեմ բան, սենց ինչ-որ, սենց ինչ-որ նկար, սենց հնարավորինս ամենաբան բաներով, չնայած վստահել չեմ, որ բնականից այդպես չեմ, բայց եւ գրած է իշխան, ինչ-որ մի հատ անունը գրած, ֆիլմի վերնագիր, եւ ես հիշեցի, որ տենց մի հատ ֆիլմ կա, եւ ես չգիտեի, այսինքն դա տենց բան էլ չէր, որ պետք է իմանայի, բայց տենց աչքովս ընկավ, որ խիս հակաիշխանական ֆիլմ փաստորեն ցուցադրվում է Հայաստանի TV1 կինոթատրոնում։ Եվ այնտեղ զուգադիպություն էր, եւ ինձ համար անհարմար վիճակից դուրս գալու համար ես ասացի, գիտեք, բա գիտեք իմ մասին ինչ են ցույց տալիս։ Դուք ձեր մասին գիտեք, բա իմ մասին ինչ են ցույց տալիս երկրի TV1 կինոթատրոնում։ Եվ չհավատացին ինձ։ Ասի, ես հետևյալը կանեմ, որ վերադառնամ, կխնդրեմ մեր առողակարգին այդ ֆիլմի տոմսեր կգնի մի քանի հատ, որպես նվեր կուղարկեն ձեր դեսպանատուն, եւ եթե դրանից հետո դուք համարեք, որ այդ խնդիրը լեգիտիմ է, ես խոստանում եմ, որ բոլոր ջանքերը կգործադրեմ, որպեսզի դա մեր երկրում տեղի չունենա, եւ ոնց որ թե այդ հարցը փակվեց դրանով։ Պարոն վարչապետ, իսկ ինչ վերաբերվում է Հայաստանի Ռուսաստանի հատուկ ռազմական օպերացիա ասվածի վերաբերյալ ճեզոքտիր կորոշմանը, ինչ հետևանքներ դա կարող ունենալ։ Տեսեք, այնպես չի, որ մեզ մենակ ճեզոքության մեջ չեն մեղադրում, մեզ մեղադրում են նաև ոչ ճեզոքության մեջ, բայց նաև դուք այդ այն ինչ որ մեր դիրքորոշումները իրենք որոշակի ստրուկտուրիզացված են, որտեղ մենք ԵԱՏՄ-ը անդամ ենք, մենք
հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ ենք։ Մենք ԱՊՀ անդամ ենք։ Բայց մենք մյուս կողմից նաև ՄԱԿ-ի անդամ ենք։ Մյուս կողմից նաև ԵԽ-ի անդամ ենք։ Մենք մյուս կողմից ԵԱՀԿ-ի անդամ ենք։ Եվ ընդհանրապես միջազգային հանրության անդամ ենք, եւ մենք չենք կարող, այսպես ասած, առանձին գլոբուսի վրա ապրել։ Եվ մենք մեր դիրքորոշումներում ինչ ենք անում, մենք փորձում ենք լինել հնարավորինս ազնիվ գործընկեր եւ դաշնակից, լինել միջազգային հանրության հնարավորինս պատասխանատու անդամ։ Եվ մեր քվեարկությունները, մեր գործողությունները փորձ ենք անում այս տրամաբանության մեջ տեղավորել։ Բայց դուք բոլորդ էլ հասկանում եք, որ դա գնալով ավելի դժվար է դառնում եւ դառնալու, չնայած միջև հիմա էլ հեշտ չէր։ Այո, գիտեմ, դա շատ վատ վիճակ է գուցե, որ այն կողմից էլ կա քննադատություն, այն կողմից էլ կա քննադատություն։ Եվ այդ քննադատությունները այնպես չի, որ երկնքից են ընկել, այդ քննադատությունները մեր իրադրության որոշակի ընկալումների արդյունք եւ հետևանք են։ Այնպես չի, որ այս ամբողջ իրավիճակը մեզ համար հարմարավետ է։ Ընդհակառակը շատ անհարմարավետ է եւ պրոբլեմներ են։ Ես արդեն ասացի իմ խոսքում, որ մեր անվտանգային մարտահրավերները, եթե ուշադրություն դարձեցիք, այնտեղ մի պարբերություն կար, որը հենց ձեր ասացի մասին էր ասում, ուղղակի այլ բառապաշարով շատ լուրջ սպառնալիքներ է մեզ համար ստեղծում այդ ամեն ինչ։ Այո։ Եվ մենք խնդիր ունենք այս սպառնալիքները կառավարենք, բայց նաև ասացի, որ նաև որոշակի հնարավորություններ է ստեղծում մեզ համար։ Այստեղ է, որ պետքա մենք մեր պետական համակարգը, մեր դիվանագիտական համակարգը, նաև մեր քաղաքացիական հասարակությունը, նաև մեր լրատվամիջոցները սա միշտ հիշեն և փորձեն նպաստել մարտահրավերների կառավարմանը և հնարավորությունների օգտագործմանը։ Շնորհակալություն։ Ավրորա Նյուզ, Լիլիթ Աղաջանյան, պարոն Փաշինյան, ձեր նախորդ ասուլիս